Առողջապահության համաշխարհային կազմակերպության վերջին տվյալով մինչև օրս աշխարհում արձանգվել է կորոնավիրուսի 172 միլիոն դեպք։ COVID-19-ի հետևանքով մահվան դեպքերի թիվն անցել է 3.7 միլիոն։ Համաարակը հաղթել է 155 միլիոն մարդ։ Բարակաթվի եւ մահաթվի ամենաբարձր ցուցանիշը Միացյալ Նահանգներում է, բայց հակառակ ռեկորդները գրանցվում են Հնդկաստանում։ Հնդկաստանում պատվաստանիչի շուրջ սկանդալն իրաավական ընդհաց կեստանում երկրի ղերագույն դատարանը կառավարությանը մեղադրում է պատվաստվելու անկազմակերպ, կորցընթացի եւ իռացիոնալ որոշումների մեջ։ Համաարարքի 2-րդ ապրիլի իթեվանկո վերջին ամիսնեին Հնդկաստանում 10000 հազարավոր մարդիկ մահացան։ Պատվաստանյութերը չեն բավականացնում եւ կառավարությունը որոշել է տեղական արտադրության 300 միլիոն չափաբաժին ձեռքբերել, սակայն այդ պատվաստանյութը դեռևս կլինիկական փորձարկումների 3-րդ փուլում է։ Միացյալ Նահանգների ճապաազմ բնակցության ավելի քան 60%-ը ստացել է կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի առաջին ճապաбаժինը։ Նախագահ Բայդենը հունիսը հայտարել է պատվաստումների ամիսնա հույսունի, որ մեկ ամսում ծուսանիշը կերազանցի 70%։ Ջո Բայդենի խոսքով կոവിഡ്-ի դեմ պատվաստումների բարձր ծուսանիշը նպաստում է երկրում տնտեսության վերականգնմանը։ Եվրոպայում սկսել են պատվաստել դեռահասներին, անչափահասները կարող են պատվաստվել Pfizer, պատվաստանյութով եւ միայն ցնողների թույլտվությամբ։ Դեռահասների պատվաստումը հունիսի 1-ից սկսվել է Իտալիայում եւ Ռումինիայում, Ֆրանսիայում նրանց կպատվաստեն հունիսի 15-ից։ Նանե Մանուկյան, ժամերիատվական